Ինչպես արդեն գիտենք, կառավարությունը հունվարի 2-ից 5-ը, ապա 7-ը որոշել է դարձնել աշխատանքային։ Ձեր կարծիքը կխնդրեի, ամանորյա ըստ էության օրերը, ազատ օրերը կառավարությունը պակասեցնում է, ինչպես է սրան վերաբերվում։ Ճիշտը որ ասեմ, ես մի կողմից լավ է, այդքան երկար ժամանակ տանը մնալը հանգիստ է, ավելի ճիշտ, մի քիչ շատ էր երկար, բայց որ հիմա շատ քիչ է ժամանակը, դա ավելի վատ է։ Օրինակ լավ կլիներ գոնե մի 3 օր ժողովուրդը մնար, հանգստանար իր աշխատանքից, հետո նորից գնար աշխատանքի, ես կարծում եմ, որ դա ավելի ճիշտ կլիներ, բայց մի օրով ինչ պիտի անի խղճ ժողովուրդը։ Չէ, կարծիք չունեմ, ինձ թվում է։ Դուք չեք աշխատում։ Չէ։ Ոչ։ Ոչ։ Լավ, հասկանալի։ Հա, երևի աշխատողների համար դա կարևոր է, բայց ինձ թվում է, դե երկու տարբերակն էլ, ասենք, երկու մասիկ բաժանվի էլի մարդկանց կարծիքները։ Ինչ-որ նորմալ է գտնում։ Նորմալ է։ Շատ բացասական է իմ կարծիքը, որովհետև այդ միակ տոննա, որ է ժողովուրդը նշում է, այսինքն մենք բոլորս, և ընդհանրապես մի շաբաթ է, որ մարդիկ կարողանում են իրար հետ հանդիպել, գնալ գալ, նշել և չեղարկել այդ տոները, ի վնաս ժողովրդի է, և ինչի թվում, որ յոգուտ պետությանը կամ մեկն ու մեկի է։ Դուք աշխատում եք։ Այո։ Նախորդ տարիներին ինչպես եք, ինչպես են հանգստյան օրերը, այսպես ասած։ Նախորդ տարիներին էլ եմ աշխատել այդ օրերին, բայց համենայն դեպս իմ ընտանիքը, իմ հարազատները հանգիստ են եղել, ես երբ ուզել եմ, կարողացել եմ գնացել, գնալ նշել իրանց հետ այդ տոները։ Մենք միշտ սովոր ենք եղել, որ մինչև 4-5-6 գնա, երևի թե տենց ավելի հարմար։ Դե որպես հայ ես իմ սովոր ենք եղել այդ ադրես։ Աշխատում եք։ Ոչ։ Ճիշտ ասած, չեմ կարող ասել, նոր տարին ընդհանրապես տոները ոնց են նշում մարդիկ, ինչի համար են նշում։ Օրինակ ինչպես չեք նշում։ Ես նշում եմ, թեթև ընտանեկան։ Քանի օր եք նշում օրինակ։ Նայած ժամանակ։ Աշխատում եք իսկ։ Այո։ Նախորդ միշտ ամս 3-ից աշխատում եք։ Այո։ Ես նորմալ եմ վերաբերվում, քանի որ ժողովրդի վիճակն էլ այն չի, որ երկար նստեն տունը, ինչ անեն, լավ աշխատեն։ Դուք չեք աշխատում։ Ես իմ տարիքը չի թողում, որի ի վիճակի եմ աշխատելու, բայց տարիքը չի ներում, չեն ընդունում։ Դեռ չեմ կողմնորոշվել։ Աշխատում եք դուք, բա նախորդ տարիներին ինչ կա, բայց դրա մեջ չեմ սիրում կամերայի առաջ։ Նորմալ։ Դուք չեք աշխատում։ Չեմ աշխատում, նոր չեմ աշխատում, մինչև հիմա ամբողջ կյանք աշխատում։ Բայց որ օրինակ այդ ամբողջ կյանքի ընթացքում 2 օր հանգստանայիք նոր տարուն, նորմալ կվերաբերվեիք։ Չէ, ինչ հենց կարելի էր այդ հանգստյան օրեր էլի ինչ որ ժամանակ առ ժամանակ տալ, բայց ոչ միանգամից 13 օր տանը նստեն։ Բայց քիչ չէ 2-3 օր։ Նոր տարվա համար չէ, ինձ թվում է բավական էլ է։ Ես այդպես եմ զգում։ Շատ լավ, ճիշտ ասում։ Չեք աշխատում դուք։ Աշխատում եմ։ Նորմալ է, որ 2 օր եք հանգստանալու։ Այո, որովհետև հետո գործերը ավելի շատ են կուտակում, ավելի դժվար է լինում։